Բարի երեկո, դուք դիտում եք հարցազրույցը, այսօր զրուցելու եմ փաստաբան Արամ Վարդևանյանի հետ։ Պարոն Վարդևանյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Երեկ կալանավորման որոշում կայացրեցին Վեհափար Հայրապետի եղբոր 68-ամյա Գևորգ Ներսիսյանի մասով, իբրև թե նա փորձել է խոչընդոտել նախընտրական քարոզարշավի իրականացմանը եւ այդ կալանքի որոշումը տրվել է Հանրապետություն կուսակցության թեկնածու Հարություն Մկրտչյանի Facebook-յան գրառման հիման վրա։ Գիտեք, վերջին շրջանում արդեն կալանք բառը այլևս մեր հասարակությանը նույնիսկ չի զարմացնում եւ դա մեծ ցավով եմ նշում, քանի որ իսկապես տպավորությունս այն է, որ մեզ մոտ այլևս ռեկորդային են կալանքի ցուցանիշները։ Մեծ ցավով եմ սա նշում։ Կարծում եմ ձեր կողմից նշված դեպքը իր մեջ որևէ քրեորեն հետապնդելի արարքի հատկանիշ չի պարունակում եւ այս պնդումս ոչ թե պարզապես իմ կարծիքն է, այլ փաստաբան Արազ Զոհրաբյանը հրապարակել էր տեսանյութ, ըստ որի շատ հստակ երևում է, որ միջադեպը, եթե նույնիսկ այդպես կարելի է անվանել, չի պարունակում իր մեջ որևէ քրեորեն հետապնդելի արարքի նվազագույն տարր, այսինքն չկա առնչություն որևէ հանցակազմի, չկա առնչություն որևէ հանցադեպի, այսինքն կարող է լինել իրավիճակ, երբ ենթադրենք ես եւ դուք մի հարցի վերաբերյալ ունենանք տարաձայնություն եւ դրա վերաբերյալ ունենանք խոսակցություն։ Առավել եւս, հələ պատկերացրեք, եթե դուք որոշեք գալ, մոտենալ այնտեղ, որտեղ ես բնակվում եւ փորձեք որոշակի առումով միջամտել այլ անձի սեփականության իրավունքին։ Ընդհանրապես, օրինակ ԱՄՆ-ի փորձը, որը կարծում եմ բավականին հետաքրքիր է, անձի սեփականության իրավունքը հատկապես, որտեղ անձը բնակվում է, պաշտպանում է այն աստիճանի, որ նույնիսկ պատահաբար մուտք գործելը այլ անձի սեփական տան տարածք կարող է հանդիսանալ ընդհուպ մինչև ամենաինտենսիվ իրավունքների սահմանափակման լեգիտիմ հիմք, օրինակ հրազենի օգտագործման։ ԱՄՆ-ի փորձը այսպիսինն է։ Իսկ այս դեպքը, կարելի է ասել, որևէ կերպ չի կարող տեղավորվել ողջամիտ տրամաբանության մեջ։ Ես մեծ ցավ եմ ապրում, որ համապատասխան դատարանը նշված միջնորդությունը թեև կարծես մասնակի, բայց ամեն դեպքում բավարարել է։ Ինչի համար պետք է կրկին ընտրվեր կալանք։ Առհասարակ այս միջնորդությունը պետք է մերժվեր, սա հստակ է, քանի որ այդ տեսանյութը բոլորս տեսել ենք, բայց մյուս հարցն է առաջանում։ 2022 թվականից Հայաստանի Հանրապետությունում կան այլընտրանքային խափանման միջոցներ։ Դրանց բավականին մեծ ընտրության հնարավորություն կա, տնային կալանքից, մինչև վարչական հսկողություն, մինչև խափանման միջոցների համակցված, այսինքն միաժամանակյա կիրառման հնարավորություն, բայց դրանք ինչի չեն կիրառվում։ Իդեպ, եթե նկատել եք, մեր մայր աթոռի, Վեհափար Հայրապետին վերաբերող որևէ մի դեպքով, դա լինի այս դեպքը, որը նշեցիք, կամ օրինակ Արագածոտնի թեմի առաջնորդի Մկրտիչ Սրբազանի դեպքը։ Բոլոր դեպքերում միշտ կալանքից ենք խոսում։ Բոլոր դեպքերում դատարանները հենց կալանքը որպես խափանման միջոց ընտրում են։ Ինչի համար։ Իհարկե, դուք կարող եք նաև հարցը ուրիշ կողմից էլ բերել։ Իսկ ինչի է քննիչը նման միջնորդություն ներկայացնում։ Չէ՞ որ միայն դատարանը չէ, որ պետք է քաջատեղյակ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կան այլընտրանքային խափանման միջոցներ։ Բայց տեսնում ենք ճիշտ հակառակը։ Տեսնում ենք իսկապես մեծ ցավով եմ ասում, իրավունքի պաշտպանության տեսանկյունից լրջագույն հետընթաց։ Լրջագույն քաղաքական հրահանգ են կատարում իրավապահ մարմինները։ Գիտեք, եկեք իրավիճակը հետևյալ կերպ նայենք։ 2025 թվական մայիս ամսվա վերջ, հունիս ամսվա սկիզբ գործադիր իշխանության ղեկավարի կողմից եւ քաղաքական իշխանության ներկայացուցիչների կողմից ուղիղ հրահանգավորված եւ կարծես նախապես մշակված մի ծրագրի շրջանակներում սկսվում է գրոհ մայր աթոռի նկատմամբ, Վեհափար Հայրապետի նկատմամբ։ Սա բոլորս տեսել ենք, չէ՞։ Եվ ես կարծում եմ այս բոլոր իրադարձությունները որոշակի մի շղթայի մեջ են։ Ես կարծում եմ ցանկացած անաչառ դիտորդի, եթե հարցնեք այդ տեսանյութը տեսնելու պայմաններում, Վեհափար Հայրապետի եղբայրը ինչի համար է կալանավորվել, ինչի համար է 68-ամյա մեր հայրենակիցը կալանավորվել։ Կարծում եմ պատասխանը հենց նրանում է, որ վերջինս հանդիսանում է Վեհափար Հայրապետի եղբայրը։ Քաղաքական հաշվեհարդար է։ Գիտեք, կարծես քաղաքական մի օրակարգի, իսկ այլևս մայր աթոռի նկատմամբ միջամտությունը վերածվել է քաղաքական օրակարգի,
Մայիս ամսվա վերջին ժամանակահատվածը, հունիս ամսվա սկիզբը կարծես ազդարարեց նշված գործընթացը, որի արդեն որոշակի զարգացումները տեսնում ենք հենց վերջերս, թե ինչ կատարվում է ընդհանրապես։ Սա կարծում եմ ցանկացած մայրաթոռի հետևորդների համար մեծ ցավ է։ Մենք հանդիսանալով հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդներ, չենք կարող անտարբեր լինել այս ամենին, բայց նաև չենք կարող սթափ չնկատել, թե ինչ է կատարվում։ Այսինքն այստեղ միայն ոչ թե էմոցիոնալ արձագանքն է, այլ նաև ակնհայտ է, որ այստեղ իրավական բաղադրիչը բացակայում է։ Այստեղ կարծես կա հստակ նպատակ քաղաքական, իրավական ռեսուրսների մեկտեղմամբ եւ դրանց այսպես միասեռմամբ միգուցե ստանալ մի ինչ-որ իրավիճակ, որտեղ հնարավոր է մաքսիմալ ճնշում բանեցնել մայր աթոռի վրա։ Սա է իրավիճակը։ Սրբազանների կալանավորումը Միքայել Սրբազանին ազատությունից 2 տարով զրկելը, դա դեռ բավական չէ, դատախազությունը պահանջում է 2 տարի 6 ամիս, ինչ եք կարծում նաև Արագածոտնի թեմի քահանաներին, ամբողջ թեմի քահանաներին բերման ենթարկելը, որոնցից 6-ին անհայտ ուղղությամբ էին տարել, այս քրեական բնույթի հետապնդումները հայ առաքելական եկեղեցու եւ հոգեվոր սպասավորների նկատմամբ շարունակվելու են ընտրություններին ընդառաջ։ Ես չեմ կարող դա բացառել, քանի որ իսկապես սա Հայաստանի Հանրապետության ընդհանրապես պատմության մեջ կարծում եմ աննախադեպ իրավիճակ է։ Մայր աթոռի նկատմամբ նման ճնշումներ, սրբազան հայրերի նկատմամբ նման ճնշումներ, ես իսկապես չեմ կարող պնդել, որ հայոց պատմության լավագույն մասնագետներից եմ, բնավ, բայց ես նման ինտենսիվության դեպքեր չեմ հիշում, անկեղծորեն չեմ հիշում։ Եվ իդեպ ուշադրություն դարձրեք, բոլոր այդ քրեական հետապնդումները քաղաքական բաղադրիչ ունեն իրենց մեջ։ Քաղաքական ոչ թե դասական իմաստով եմ ասում, այլ նաև դրա այսպես իրավական ճյուղավորման իմաստով։ Դրանցից յուրաքանչյուրը ինչ որտեղ խոսքի ազատության հետ է առնչվում։ Այսինքն կարծես լինի մեխանիզմ խոսքի ազատության սահմանափակման։ Եվ խոսքի ազատությունը, երբ սահմանափակվում է քրեա դատավարական եւ քրեա իրավական ռեպրեսիվ գործիքներով, սա իսկապես, եթե ցանկացած այլ իրավիճակում կլիներ իհարկե մտահոգիչ, այժմ սա ծայրահեղ մտահոգիչ է։ Լավ հարց է առաջանում, ինչի համար են սրբազանները կալանավորված։ Ես իմ խոսքի սկզբում վկայակոչեցի, չէ, որ կան այլընտրանքային խափանման միջոցներ։ Ինչի համար է պարտադիր կալանքը որպես խափանման միջոց ընտրվում։ Իդեպ Եվրամիությունն էլ $5 միլիոն չէ տրամադրել արդարադատության նախարարությանը նաև այդ այլընտրանքային միջոցներին իհարկե դրա կարողությունների զարգացման համար եւ դրանք կան։ Ես ինչն եմ ուզում նաև հատուկ նշել։ Մինչև 2022 թվականը տնային կալանքը, վարչական հսկողությունը որպես խափանման միջոցներ չեն եղել։ Գիտեք, կարող ենք նույնիսկ այս բառերը օգտագործել։ Օրվա իշխանությունների ձեռքբերումներից մեկը նա է, որ իրենք կատարեցին այդ բարեփոխումը եւ քրեական դատավարության օրենսգրքով նախատեսեցին այս այլընտրանքային խափանման միջոցները։ Բայց այդ բարեփոխման արժեքը պետք է իրացվի, չէ՞։ Այսինքն արժեքը գնահատելու համար պետք է իրական կյանքում դա տեսնենք։ Այսինքն հավատարմություն պետք է լինի այդ ռեֆորմին, որ այն իսկապես կենսագործվի։ Բայց մենք տեսնում ենք, որ դա չկա։ Որովհետև եթե դա լիներ, այսինքն իրապես լիներ նպատակը ռեֆորմ կատարելու, այլ ոչ թե պարզապես ցույց տալու Եվրոպայի միությանը կամ Եվրոպայի խորհրդին, որ տեսեք ռեֆորմ է կատարվել։ Դրանք պետք է կիրառվեն։ Հիմա ինձ մեկը կարող է ասել, ինչի Միքայել Սրբազանի նկատմամբ հենց միայն կալանքն է ընտրվել որպես խափանման միջոց։ Ինչ որ մեկը կարող է ինձ ասել, ինչու հենց Բագրատ Սրբազանի նկատմամբ հենց կալանքն է ընտրվել որպես խափանման միջոց, այլ խափանման միջոցներ չկան։ Նույնը Մկրտիչ Սրբազանի վերաբերյալ, ինչի համար հենց կալանքը։ Լավ, իդեպ տնային կալանքը, սա ուզում եմ շատ հստակ ֆիքսել, շատ ծանր խափանման միջոց է։ Սա այնպես չէ, որ ամենամեղմ կամ այսպես ասած դրական մի խափանման միջոց է։ Այն եւս խափանման միջոց է իր ծանրության եւ իրավական հետևանքներով։ Բայց ինչի դա չի կիրառվում։ Այսինքն պարտադիր պետք է անձը լինի քրեակատարողական հիմնարկում, չէ՞ որ կալանքի նպատակը դա պատշաճ վարքագիծ ապահովելն է, իրավական առումով եմ ասում։ Եվ կալանքը ծայրահեղ միջոց պետք է հանդիսանա։ Երբ որևէ այլ միջոց չի կարող զսպել անձի ոչ պատշաճ վարքագծի վերաբերյալ ռիսկերը։ Հիմա ուզում եմ հասկանամ,
այսինքն մեր իրավապահները իսկապես պատկերացնում են, որ սրբազան հայրերը պետք է ոչ պատշաճ վարքագիծ դրսևորեն, ես հիմա պաշտոնապես կարող եմ հայտնել, որ նման որևէ տվյալ չունեն իրավապահները։ Իրենք էլ կարող են պատասխանել, որ իրենք փորձում են դա կանխատեսական մակարդակում գնահատել։ Կանխատեսական մակարդակում էլ կարող են վերստին հայտնել, որ եւս դա հնարավոր չէ։ Մենք ի վերջո անձի բնութագրական տվյալներն էլ չէ պետք է ուսումնասիրենք։ Ես մինչ օրս մարդկայնորեն, հոգեբանորեն եւ իրավական առումով չեմ կարողանում պատկերացնել, ինչը պետք է լինի պատճառաբանումը, որ Միքայել Սրբազանի նկատմամբ տուգանքից սկսվող միջին ծանրության ենթադրյալ հանցանքի համար ընտրվեր ամենախիստ պատիժը, այն է ազատազրկում։ Չեմ կարողանում հասկանալ։ Իդեպ, որ ուզեմ հասկանալ, դրա համար պետք է լինի դատական ակտը, օրինակ։ Բայց դեռ չկա այդ ըստ էության լուծող դատական ակտը, դատավճիռը։ Մինչ օրս հրապարակված չէ։ Այսինքն մենք ապրում ենք իրավական ինչ-որ զուգահեռ իրականությունում, որտեղ այդ իրականությունը մտնում է լուրջ հակասության մեջ առողջտրամաբանության, օրենսգրքի, իրավական համակարգի հետ։ Սա կոչվում է իրավական արժեքներից հետընթաց։ Սա կոչվում է իրավունքի գերակայությունից հետընթաց։ Այո, կան իհարկե երկրներ, որտեղ դա տեղի է ունենում, բայց այդ երկրները ժողովրդավարական երկիր չեն համարվում։ Առավել եւս իրենց արժեվ նշաձող ժողովրդավարության բաստիոնի դրած չեն լինում։ Սա է ամբողջ խնդիրը։ Պարոն Վարդևանյան, շատ պատմաբաններ ու քաղաքագետներ Փաշինյանի այս գործելավոճը համեմատում են Ստալինի կամ բոլշևիկների հետ։ Զուգահեռներ այդպիսի անցկացնում եք։ Ես ինքս նման զուգահեռներ չեմ կատարի։ Առաջինը, որովհետև ես մշտապես դրականին նայող մարդ եմ։ Եվ ես իսկապես տեսնում եմ առնվազն, որ կան այդ իրավական գործիքները։ Եվ ես կարող եմ մի բան ասել, որ միջազգային փորձում, այո, իհարկե լինում է, երբ գործադիր իշխանությունը, օրենսդիր իշխանությունը, լինելով քաղաքականացված մարմիններ, կարող են շեղվել այս վկայակոչած արժեքներից, կարող են ունենալ քաղաքական հետապնդման ցանկություններ, կարող են տրվել այդ գայթակղությանը։ Արդյոք դա իրավաչափ է, իհարկե ոչ, բայց փորձենք պրագմատիկ վերլուծել, արդյոք դա կարող է լինել, թե ոչ։ Կամ մեկ իշխանություն, որը անկախ է այդ ամենից եւ պետք է զերծ լինի որևէ քաղաքական բաղադրիչից։ Դա դատական իշխանությունն է։ Եվ այսօր դատական իշխանությունը չի կարողանում կատարել իր պարտականությունը, մեծ ցավով եմ ասում։ Իհարկե, եթե հակադարձելուց լինեն, կարող են ասել, բայց չէ որ քննիչը չպետք է նման միջնորդություն բերի։ Եթե քննիչը նման միջնորդություն բերի, պետք է դատախազը իր հսկողությունը պատշաճ իրականացնի եւ հետ վերցնի նման միջնորդությունը, բայց տեսնում ենք, այդ ամենը չի ստացվում, տեղի չի ունենում։ Սա է օբյեկտիվ իրականությունը։ Այդ իմաստով իհարկե դատական իշխանության բեռը ավելի ծանր պետք է լինի։ Եվ այո, դատավոր լինելը երբևէ չի նշանակել, որ դա պետք է լինի շատ այսպես ասած պարզ, հեշտ, դյուրին աշխատանք։ Ոչ, այն իսկապես պատասխանատվություն է, այն առաքելություն է, այն բեռ է։ Եվ ես ամեն դեպքում ցավով եմ ասում, որ շատ քիչ են այն դատավորները, որոնք հենց այդ առաքելությամբ եւ այդ սկզբունքներով առաջնորդվում են։ Ես հասկանում եմ քաղաքական հետապնդումների, քաղաքական ռեպրեսիվ մեքենայի մթնոլորտում եւ միջավայրում շատ դժվար է լինել այդպիսին։ Բայց այլընտրանք չկա դրան։ Բայց մյուս կողմից ստիպված եմ ասել, որ այդ ընտրությունը իրենց տրված չէ։ Իրենք միշտ պետք է լինեն վեր այդ ամենից եւ պետք է ծառայեն իրավունքին եւ օրենքին, բայց իրավունքը միշտ գերակայող դիրքերից։ Իսկ մենք այսօր դա չենք տեսնում։ Ռեպրեսիաների թեման շարունակելով չենք կարող չանդրադառնալ նաև ընդդիմադիր կամ ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքական հակառակորդների հետ հաշվեհարդարներին։ Եկեք այսպես ասեմ, ես առնվազն գտնում եմ, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ տեղի ունեցող հետապնդումը ինչ որ իմաստով աննախադեպ է։ Աննախադեպ է ինչ տեսանկյունից, քանի որ գիտեք, մեկ նախադասության համար քրեական հետապնդում Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել։ Մենք տարբեր абսուրդային քրեական գործեր տեսել ենք, բայց այն, որ այս գործը տարբերվում է, պարզապես մեկը նշեմ նրանով, որ այստեղ գործ չկա։ Եվ դա մեծ դժվարություններ է առաջացնում։ Մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, այս բառերի համար հարուցել հանրային քրեական հետապնդում, անձին մեղադրանք ներկայացնել
եւ 130 օրից ավելի պահել կալանքի տակ, սա ողջամիտ է։ Ես կարող եմ ասել, որ քաղաքական հետապնդման ավելի դասագրքային օրինակ չի կարող լինել։ Ասեմ նաև ինչու։ Մինչև այս ամբողջ գործիքակազմը քրեադատավարական, որ իրացվեց, դուք կհիշեք տեղի ունեցան մի շարք Facebook-յան գրառումներ գործադիր իշխանության ղեկավարի կողմից, որտեղ կար թե խոստում, թե հաշվեհարդարի խոստում եւ թե նույնիսկ վիրավորանք եւ այլ։ Այսինքն սպառնալիք նույնիսկ կար։ Եվ այդ ամենը անվերապահորեն կատարվեց իրավապահների կողմից։ Եվ մինչ օրս գործողությունները հաջորդեցին։ Այդ իմաստով քաղաքական հետապնդումը, կրկին եմ ասում, ավելի ակնհայտ որևէ այլ իրավիճակում դժվար է գտնել։ Իսկապես այդ աստիճան ակնհայտ է։ Բայց եկեք հասկանանք նաև, որ 130 օրից ավելի կալանքը լավ ինչ նպատակ է հետապնդում։ Լավ ո՞նց կարող է դա լինել ողջամիտ։ Ես քիչ առաջ խոսում էի, որ կան, չէ, այլընտրանքային խափանման միջոցներ եւ այլն։ Հիմա Սամվել Կարապետյանի դեպքում միջին ծանրության մեղսագրվող արարք, նախաքննություն, որը տևում է 4 ամսից ավելի, կալանք, որը որևէ մի պահ չի փոփոխվում, լավ սենց ինչ ենք անում։ Հանկեղծ իրավական առումով ես պատասխաններ չեմ գտնում։ Եթե ինձ մեր հայրենակիցները հարցնում են, լավ ինչ է կատարվում այս գործով, ես պատասխան տալու օբյեկտիվ դժվարություն ունեմ, որտեղ օբյեկտիվ իրականության մեջ այս ամենը իրավունքից դուրս է։ Սա իրավական նույնիսկ տրամաբանությունից է դուրս։ Վերջին անգամ պատկերացրեք, դատարանը երկարաձգեց Սամվել Կարապետյանի կալանքը 1 ամսով։ Իրականության մեջ ես չէի պատկերացնում, ոնց դա կարող էր տեղի ունենալ, բայց դա տեղի ունեցավ։ Այդ 1 ամիսը վերաբերում էր հետևյալին, որ հարգելի քննչական խումբ բաղկացած 53 քննիչից այս 1 ամսվա ընթացքում գործը ուղարկեք դատարան կամ կարճեք։ Հիմա ես հենց կարելի ասել այս առիթը կօգտագործեմ եւ մի բացահայտում կկատարեմ։ Քրեական դատավարության օրենսգիրքը մեզ հուշում է, որ եթե անձը կալանավորված է, ապա այդ կալանքի վերջնաժամկետից 15 օր շուտ պետք է գործը ուղարկես դատարան, եթե ուղարկելու ես դատարան։ Հայ հիշում ենք, չէ, դատարանը ասեց, կամ ուղարկեք դատարան, կամ կարճեք այս քրեական վարույթը։ Այսօր այլևս նոյեմբերի 4-ն է։ Կալանքի ժամկետը լրանում է նոյեմբերի 18-ին։ Պաշտոնապես կարող եմ արձանագրել, որ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը որոշեց անտեսել դատարանի որոշումը։ Ես հաստատապես եմ պնդում, որ երբ կգա օրը, այն է նոյեմբերի 18-ը, մենք չենք ունենալու իրավիճակ, որ այս քրեական վարույթը կարճված է լինելու։ Թող հակառակում ինձ ապացուցի քննչական մարմինը եւ ես սխալված լինեմ։ Այնքան ուրախ կլինեմ, որ սխալված լինեմ։ Իսկ այն, որ այլևս իրենք դատարանի որոշման մյուս կոմպոնենտը դատարան ուղարկելը նախաքննության ավարտ հայտարարելով չեն կատարելու, դա էլ է փաստ, որտեղ արդեն անցել է այդ ժամկետը։ Իդեպ մի հետաքրքիր հանգամանք եմ ուզում նշել, պատահական չէ, որ ես քանիցս օգտագործում եմ այդ օբյեկտիվ իրականության մեջ առկա տվյալը, որ Սամվել Կարապետյանի գործով զբաղվում են 53 քննիչներ, այսինքն պատկերացրեք քննչական խումբը բաղկացած է 53 քննիչներից եւ ունենք իրավիճակ, որ 130 օր Սամվել Կարապետյանը կալանավորված է նույնիսկ 130 օրից ավելի եւ պարզ չէ ինչի համար։ Համեմատություն պարզապես անցկացնենք շուրջ 60 տարի առաջ, երբ տեղի էր ունեցել ԱՄՆ նախագահ Քենեդիի սպանությունը, փաստացի ստեղծվել էր մի հանձնաժողով, հանձնախումբ, որը հենց պատասխանատու էր այդ դեպքի հանգամանքների բացահայտմամբ։ Դա կոչվում էր Warren Commission։ Իդեպ հենց նախագահողը այդ հանձնախմբի պարոն Warren-ն էր, որը մասնագիտությամբ իրավաբան էր եւ այլն։ Բացի պարոն Warren-ից կային եւս 6 անդամներ։ Այսինքն Քենեդիի սպանության հանգամանքները բացահայտող նման պատասխանատու առաքելությամբ օժտված էին 7 անդամներ, իսկ Սամվել Կարապետյանի մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, արտահայտությունը որպես քրեական գործ վերածելու եւ այդ ընթացքում իբրև քննություն անելու համար կան 53 քննիչներ։ Գիտեք, սա եւս մի ցուցիչն է, որ մեզ մոտ իսկապես իրավական աբսուրդ է տեղի ունենում։ Այսինքն քաղաքական հետապնդումը
կարող է նաև աբսուրդային չլինել, չէ՞։ Սա այն դեպքերից է, որ եւ քաղաքական հետապնդում է, եւ իրավական աբսուրդ է դրա ուղիղ իմաստով։ Եվ կարծում եմ հանրության համար եւս այս ամենը առավել քան ակնհայտ է։ Հիմա լավ, ուզում եմ հասկանամ, քննչական մարմնի մեր գործընկերները ինչով են ուզում առաջնորդվել կամ ինչն են որպես ելակետ ընդունում, հարգանքի ելակետ ընդունում։ Օրենքը ակնհայտ է, որ դա դրվել է մի կողմ։ Իրավունքը, եթե իրենք են հենց միջնորդում, որ Սամվել Կարապետյանը մշտապես մնա կալանքի տակ, առանց որևէ վարույթային գործողություն կատարելու, որ պատկերացրեք 53 քննիչներ են, եւ վարույթային գործողությունը, որը այս ժամանակահատվածում 130 օրից ավելի, որ կատարվել է, եղել է ամենասկզբնական փուլում, հունիս-հուլիս ամիսներին, մեր նախաձեռնությամբ, երբ Սամվել Կարապետյանը հարցաքննվել էր։ Այնուհետև միակ գործողությունը, որը տեղի է ունեցել, դա եղել է մի քանի աբսուրդային նոր մեղադրանքներ առաջադրել։ Այսինքն միշտ կալանքի ժամկետին մոտենալուն նախորդել է մի հատ անպայման 2 կամ 3 քննիչների այցը քրեակատարողական հիմնարկ, որպեսզի ներկայացվի նոր մեղադրանք։ Իդեպ այդ բոլոր մեղադրանքներն էլ նույնիսկ հիմնավոր կասկածի ապացուցման շեմը չեն հաղթահարում։ Այսինքն նույն կատեգորիայից են, ինչ սրբազանների դեմ եւ նախնական։ Այստեղ կատեգորիայի տեսանկյունից եթե նայենք, եկեք հետեւյալ կերպ ասեմ։ Այս քրեական գործը որևէ մի ողջամտություն իր մեջ չի պարունակում։ Լավ, ի վերջո այս տնտեսական բնույթի մեղադրանքները իմ մոտ տպավորություն է, որ պարզապես մեր քննչական կոմիտեի գործընկերները պայմանական մի քանի ընկերությունների անուններ են գտնում եւ դրա մեջ փորձում են մեղսագրել Սամվել Կարապետյանին, ասելով, որ ինքը կազմակերպում է տնտեսական բնույթի իբրև հանցանքներ։ Լավ, ինչի համար։ Ու այն աստիճան է այդ ամենը ակնհայտ ողջամտությունից դուրս, որ դատարանները արդեն, այսպես ասած, մի տևական ժամանակ է արձանագրում են, որ հիմնավոր կասկած չկա։ Մի անգամ կես կատակ ես ասել էի, որ մենք սպասում ենք իսկապես, որ անիֆում տեղի ունեցած ֆինանսական գործողությունների հետ կապված պետք է Սամվել Կարապետյանին մեղադրանք ներկայացնեն։ Բայց հիմա իհարկե այդ կիսակատակը ես չեմ բացառում, որ օրինակ իսկապես անիֆի հետ կապված մեղադրանք ներկայացնեն Սամվել Կարապետյանին, որ ոչ մի առնչություն չունի անիֆի հետ։ Այդ նույն ձևը այն մյուս մեղադրանքների հետ որևէ առնչություն չունի։ Կարելի է օրինակ, չգիտեմ, Կլինտոնների ընտանիքին վերագրվում էին տարբեր տեսակ տնտեսական բնույթի ենթադրյալ արարքներ։ Կարան դրա համար էլ օրինակ մեղադրանք ներկայացնել Սամվել Կարապետյանը հիմա Նյու Յորքում է։ Կարող են հենց դա էլ որպես անուղղակի տվյալ օգտագործեն։ Ճիշտ հասկացեք, այսինքն սա մեծ ցավով եմ այս ամենը ես արձանագրում։ Իսկապես, որովհետև ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի, առավել եւս իրավաբանները, առավել եւս փաստաբանները չեն ցանկանա, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ժողովրդավարության բաստիոն։ Հավատացեք, մենք դա ուզում ենք, բայց հավատացեք նաեւ հաստատապես չենք ուզում, որ ռեպրեսիաների բաստիոնի վերածվի Հայաստանի Հանրապետությունը, որովհետև երբ կալանքները նման դոմինանտ են լինում, երբ այդ կալանքների մասին արդեն միջազգային մամուլում են գրում, այստեղ խնդիր է առաջանում, հասկանում եք, նաև միջազգային վարկանիշի տեսանկյունից մեր երկրի։ Իդեպ միջազգային մամուլում էլ անդրադարձեր եղան Սամվել Կարապետյանին, այո։ Իրավացի եք, միջազգային մի շարք հեղինակավոր պարբերականներ, լինի դա Ֆրանսիայում Le Monde, լինի ԱՄՆ-ում օրինակ Financial Times-ից մինչև New York Post-ը, կանադական հեղինակավոր պարբերական In Death-ը, եթե չեմ սխալվում, եւ մի շարք այլ լրատվականներ անդրադարձել են այս գործին, անդրադարձել են թե այն տեսանկյունից, որ այսպես ասած ազգությամբ հայ Forbes-ի ցուցակում գտնվող նախկինում երբևէ չարատավորված Սամվել Կարապետյանը կալանավորված է Հայաստանում եւ ինչպես նաեւ այն տեսանկյունից, թե ինչ է կատարվում ընդհանրապես Հայաստանում սրբազանների կալանքներից մինչեւ ազգային բարերար Սամվել Կարապետյանի կալանքը, այսինքն միջազգային հեղինակավոր պարբերականներ խոսում են այս գործի մասին, խոսում են այն մասին, թե ինչ է կատարվում Հայաստանում, եւ դա վստահաբար կարող եմ ասել եւ ցավով եմ սա ասում։ Հայաստանի Հանրապետության վարկանիշին որևէ մի դրական ազդակ միջազգային օտարերկրյա ներդրումների տեսանկյունից կամ այլ տեսանկյուններից չի տալու։ Լավ, հանուն ինչի են այս ամենը անում։ Ինչի համար։ Ինչ ենք շահելու այս ամենից, որ
միջազգային այդ աստիճան մեծ հնչեղություն է ստանում Սամվել Կարապետյանի նկատմամբ ապօրինի քաղաքական հետապնդումը, որը կարող էր եւ ընդհանրապես չլինել, որը կարող է եւ րոպե շուտ դադարեցվել։ Մի հետաքրքիր բան պատմեմ ձեզ, Սամվել Կարապետյանը երկար տարիներ բազմաթիվ մեր այլ հայրենակիցների միշտ ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ներդրումներ կատարվեն։ Այսինքն ինչ որ իմաստով հանդես է եկել այդ ամենը խթանելու, կարևորելու, ինչ որտեղ պահանջելու դիրքերից։ Այսինքն իր գործընկերներին մշտապես դա ընդգծել է, ֆորումներ է տարբեր կազմակերպել տնտեսական բնույթի։ Այո, կարելի է հենց այդպես ասել, ուղղորդել եւ պահանջել է, որ գան Հայաստանի Հանրապետությունում կատարեն ներդրումներ, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական միջավայրը ավելի բարենպաստ լինի, ի վերջո աշխատատեղեր ստեղծվեն։ Հիմա մի հատ խնդրում եմ, եկեք պատկերացնենք այդ տեսարանը, որ մեր այդ հայրենակիցները, որոնք օրինակ ներդրում կատարել են, իսկ մի քանիսը դեռ պետք է կատարեն, տեսնում են, թե ինչ է կատարվում Սամվել Կարապետյանի հետ։ Ինչ է կատարվում Սամվել Կարապետյանի նկատմամբ։ 130 օրից ավելի տևող կալանք առանց նվազագույն իրավական հիմքի։ Ինչ է կատարվում հեծի շուրջ նաև։ Եվ իհարկե ինչ է կատարվում նույն հեծի շուրջ, իդեպ վստահ եմ մեր հայրենակիցներից շատերը հիշում են, որ հեծի հետ կապված Սամվել Կարապետյանի մասնակցությունը առաջացել էր նախկին սեփականատերերի այնպիսի վարքագծի արդյունքում, որ ոչ միայն պետք է սակագնի վերանայում տեղի ունենար, այսինքն էլեկտրաէներգիայի գինը պետք է թանկանար, այլ նաև սնանկության հարցեր առաջանում այդ ընկերության ընդհանրապես հեծի։ Եվ այդ ժամանակահատվածում Սամվել Կարապետյանը դրա մասին նաև հրապարակավ խոսվել է, իշխանությունների խնդրանքով նույնիսկ իր սեփական միջոցները ներդրել է ընկերության մեջ եւ կատարել է շարունակաբար տևող կայուն ներդրումներ այդ ընկերության մեջ։ Նույնիսկ վերջերս պարզ դարձավ, որ հենց հեծի նախաձեռնությամբ ներկայացվել են դիմումներ, որ էլեկտրաէներգիայի սակագինը իջեցվի։ Այդ ամենը կատարվում է իհարկե սեփականատիրոջ միջոցների հաշվին։ Այս ողջ ժամանակահատվածում, որ պատկերացնեք, երևի թե հեծը տարբերվել է նաև նրանով, որ սեփականատերը ոչ թե եկամուտ է ստացել ընկերությունից, այլ իր եկամուտը ծառայեցրել է կրկին ընկերությանը։ Քիչ է այդպես լինում։ Չեմ ասում դա միակ դեպքն է, բայց քիչ է լինում այդպես։ Եվ որևէ մի անգամ դուք չեք հիշի, որ օրինակ սեփականատերը նախաձեռներ սակագնի բարձրացման հարց։ Իհարկե, մենք ունենք հանրային ծառայությունների ոլորտում տարբեր դերակատարներ, չէ՞, բայց մյուսների կողմից կարծես ես իհարկե ոլորտի մասնագետը չեմ, բայց սակագնի վերանայումներ տեղի ունեցել են բարձրացման իմաստով։ Այս դեպքում չի եղել։ Հիմա այդ պայմաններում, այս վարքագծի պայմաններում, երբ մենք տեսնում ենք, որ նաև Սամվել Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդումը, այս ողջ շղթան պայմանավորված էր նաև նրանով, որ հեծի գործունեության, հեծի սեփականության իրավունքի նկատմամբ միջամտություն տեղի ունենար։ Հատկապես երբ նաև տեսնում ենք, որ այս կարճ ժամանակահատվածում հեծում երբ ժամանակավոր կառավարիչ նշանակվեց, կարծես թե տարբեր կուսակցական պատկանելիություն ունեցող անձինք, ոչ թե կուսակցություններն են տարբեր, այլ կուսակցությունը հստակ է, անձինք են տարբեր, բավականին բարձր պաշտոններ սկսեցին զբաղեցնել շատ բարձր աշխատավարձեր։ Իհարկե։ Հիմա արդյոք կարելի է ասել, որ ստացվում է այդ ամենը եւս մի շղթայի մաս էր կազմել։ Եվ ուզում եմ հատուկ սա շեշտել, ի վերջո Սամվել Կարապետյանը ինչ արեց 2025 թվականի հունիսի 17-ին։ Որպես ազգային բարերար, որպես Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի կողքին մշտապես կանգնած մարդ, պաշտպանեց Մայր Աթոռը։ Հանդես եկավ հայտարարությամբ ի պաշտպանություն Մայր Աթոռի։ Ստեղ ցավով եմ ուզում ասել, արդյոք այլ բարերարներ, ովքեր մշտապես կարևորվել են Մայր Աթոռի կողմից, եւս նման վարքագիծ դրսևորել են այս ժամանակահատվածում։ Կարծես թե ոչ։ Սա ցավով եմ արձանագրում։ Այսինքն որոշակի առումով խիստ քննադատություն խոսքի ազատության շրջանակներում իշխանություններին։ Դա ամբողջությամբ իրավաչափ գործողություն է։
Ամբողջությամբ։ Դուք եվրոպական մեկ երկիր չեք կարող գտնել, որտեղ այդ նախադասության համար անձը 1 ժամ կլինի անազատության մեջ։ Չեմ խոսում 130 օրից ավելի, խոսում եմ 1 ժամվա մասին։ Եկեք ավելի հստակեցնեմ, խոսում եմ 1 րոպեվա մասին։ Եկեք այդ հայտարարությունը վերարտադրենք եվրոպական որևէ երկրում դուք չեք տեսնի 1 րոպե անազատության մեջ գտնվող անձ։ Իսկ մենք Հայաստանի Հանրապետությունում, երբ հավատարմություն ենք փոխանցում եվրոպական արժեքներին, այդ արժե համակարգին, որը ես եւս կարևորում եմ, որտեղ ժողովրդավարական արժեքները իհարկե չափազանց կարևոր են, եւ դրան իհարկե մենք պետք է ձգտենք, բայց կարծես թե օրվա իշխանությունները ոչ թե խոսում են ձգտելու մասին, այլ ասում են մենք ժողովրդավարության բաստիոնն ենք, չէ՞, այսինքն ուրիշները արդեն մեզ պետք է ձգտեն։ Բա ո՞նց է ստացվում, որ մեզ մոտ մեկ նախադասության համար անձը կարող է 130 օրից ավելի լինել կալանավորված, ունենա 53 քննիչներից բաղկացած քննչական խումբ, որոնք ոչինչ չանեն, բայց անձը մնա կալանքի տակ։ Բայց այդ ամենը տեղի ունենում նաև նույն Եվրոպական միության կողմից, պատկերավոր ասած, կանաչ լույսի, վառած կանաչ լույսի տակ։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, բայց ամեն դեպքում վերջին շրջանում, կարծես թե հենց նաև վերջերս մենք տեսանք Եվրոպայի միությունը ներկայացնող падգամավորների, որոնք արդեն իսկ կարծես որոշ իրադարձություններ եւ երևույթներ նկատում են։ Ընդամենը 2 հոգի։ Միգուցե դա կարող է ունենալ, այսպես ասած, շղթայական էֆեկտ։ Չի բացառվում։ Արդյոք չպետք է լինեն 2-ը, պետք է լինեն շատերը։ Այո, բայց մի բան էլ ասեմ, հիմա ինչպես է ստացվում, որ աշխարհահռչակ նման իրավաբաններ եւ փաստաբաններ եվրոպական հենց երկրները ներկայացնող Մեծ Բրիտանիայից մինչև Ֆրանսիա, այնուհետև Ֆրանսիայից մինչև այլ եվրոպական երկրներ խոսում են նույն այս գործի մասին, խոսում են մայրաթոռի նկատմամբ ճնշումների մասին։ Չէ՞ որ մենք նաև հենց ականատես ենք եղել, ինչպես ԱՄՆ-ի օրինակ կոնգրեսմեն պարոն Շերմանը ներկայացրել էր իր բավականին խիստ քննադատությունը եւ դիրքորոշումը։ Իդեպ, եթե հիշեք, առաջին անգամ, երբ նա այդ դիրքորոշումը ներկայացրեց, որոշակի քննադատություն հնչեց, նույնիսկ հակադարձումներ կարծես թե ներկայացվում էին, որ միգուցե պարոն Շերմանը ամբողջությամբ չի տիրապետում Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին եւ այլն։ Մի քանի ամիս անց պարոն Շերմանը կրկին հանդես եկավ նման հայտարարությամբ։ Ես ամեն դեպքում մշտապես դրականին միտված եւ դրականը տեսնող մարդ եմ։ Ես հավատում եմ, որ ի վերջո Հայաստանում այս իրավիճակը չի կարող լինել պերմանենտ, չի կարող լինել կայուն կալանքի գերակայություն, չի կարող պարզապես։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ այսօրվա իմ հյուրն էր փաստաբան Արամ Վարդևանյանը։ Դուք դիտում եք հարցազրույցը։ Մեր հաջորդ թողարկումը վաղն է։ Հաջողություն։